Բարև ձեզ, սիրելի բարեկամներ, եթերում նրան տապանն է, նրան տապանը գիտական Հայաստան հաղորդաշարը և այսօրվա հաղորդման հյուրն է լեռնային ինժիներ Գագիկ Դորունցը։ Ես պարզապես ուզում եմ հիշեցնել, որ սա պարոն Դորունցի հետ մեր երկրորդ հաղորդումն է։ Առաջին հաղորդման ժամանակ, եթե հիշում եք, պարոն Դորունցը բավականին այսպես հստակ կերպով հիմնավորեց, որ մեր գրեթե ամբողջ հանքարդյունաբերությունը գործում է օրենքի դրսշրջանակներից դուրս, որ շատ տարօրինակ կերպով պետական սեփականություն համարվող ընդերքը կապալային պայմանագիր կնքելուց հետո, օգտագործման պայմանագիր կնքելուց հետո տարբեր ընկերությունների հետ, երբ որ այդ ընդերքից հարստությունը դուրս է հանվում, ինչ-որ մի հրաշքով նա դառնում է այդ սեփականությունը, պետական սեփականությունից վերածվում է այդ ընկերության սեփականությանը, և այդ ընկերությունը անխոչնդոտ կերպով այդ ուրեմն արդյունահանած հանքը, հանքանյութը կարողանում է վաճառել որպես սեփական։ Ես ինչու համար հիշեցրեցի, որ դա մեր նախորդ հաղորդումը շատ հետաքրքիր հաղորդում էր, բայց ըստ երևույթին դա հիմնական միտքն էր, որը որ կար նախորդ հաղորդման մեջ, այսօր ես կխնդրեմ մեր բանախոսի հետ միասին մենք քննարկենք Հայաստանի ոչ մետաղական հանքային արդյունաբերության ոլորտը, ինչ է կատարվում այնտեղ։ Համեցեք։ Բարև ձեզ, շնորհակալություն Պարոն Հրավերքի համար։ Ես նախորդ հաղորդմանը մենք անդրադարձանք մետաղական օգտակար հանածուների, բայց ես ուզում էի մեր հասարակությանը տեղեկացնել, որ և կարող եմ ասել, որ նա ավելի քիչ եկամուտ չեր բերի տնտեսությանը, դա մեկ, և երկրորդ մի ուրիշ կարևոր հարցել եմ ես ուզում ասել, ոչ մետաղական օգտակար հանածոներ և արդյունահանումը և վերամշակման այդ պրոցեսները ավելի քիչ են բնապահպանական խնդիրներ առաջացնում, որտև ոչ մետաղական օգտակար հանածոների համար պոչամբարներ պետք չի, այսինքն արդյունահանողը կարող է ինքը հենց այդ բանը թափոնները միանգամից տեղում օգտագործել, հետո քիմիական պրոցեսներ չի գնում, և այն անգամ էլ ասեցի, որ մետաղական և ոչ մետաղական օգտակար հանածոների հիմնական տարբերությունը ինչու՞մ է կայանում։ Մետաղական օգտակար հանածոները գտնվում են հանքաքարի մեջ, այսինքն հանքաքարից նա պետք է կորզել, դրա համար ինչը պետք է գնա հարստացման ֆաբրիկաները, իսկ ոչ մետաղական օգտակար հանածոն ինքը հենց այդ լեռնային զանգվածն է, որը որ արդյունահանվում է, այսինքն ստեղ հարստացման հարց չկա։ Եթե մետաղական օգտակար հանածոների որակական գնահատական տալուց ասում են, այսինչ օգտակար հանածոյի պարունակությունը այսքան տոկոս է կազմում հանքաքարի մեջ, ոչ մետաղական օգտակար հանածոների համար, երբ որ պաշարները հաստատում են, ասում են այս հանքավայրում այսքան 100,000 կուբամետր կա օգտակար հանածոյ, և ես դա առաջինն էր, առաջի հարցներ, և երկրորդ հարցն էլ ասացեցի, որը վերաբերում էր էկոլոգիական հարցերին։ Ոչ մետաղական օգտակար հանածոներն իհարկե նրանք էլ իրանց բաներն ունեն, այս վնասներ ասել է մի քիչ բան չի, խնդիրներ ունեն, պրոբլեմներ ունեն կապված բանի ոչ թե բնապահպանության, այլ տարածքների պահպանության հետ, որովհետև այսօր եթե մենք Հայաստանի բանով մարզերով գնանք, որտեղ որ արդյունահանում են ոչ մետաղական օգտակար հանածոներ, հատկապես տուֆեր, կտեսնենք, որ տուֆերի բացահանքերի կողքերը տուֆի թափոնների սարեր կա, այդ դա այսպես ասած բան անում զբաղեցնում է գյուղատեսական հողերը, նույնիսկ ես իմ հետ բերել եմ և Գիտությունների ազգային ակադեմիայի կողմից հրատարակված Հայաստանի հանքային ռեսուրսները, և քարը մեր հարստությունն է, այս երկու գրքերն եմ բերել, և ես ասեմ, անկեղծ եմ ասում, ես կուզենայի, որ այս գրքերը լինեին մեր այս ոլորտի կառավարիչների սեղանների վրա որպես սեղանի գիրք, որտեղ ստեղ շատ կարևոր բաներ կա գրված, որը պետք է անընդհատ աչքի տակ ունենա։ Հիմա ես ասեմ ձեզ, այսօրվա գանք այդ թափոններին գանք, այսօրվա մեր
tufi tapunere, tufi tap, întâmplă pe bană, voș mai ta can octa can anat unii hankavarer, un tapunere care le-a șat arac, este să sat, în pe sanel vor tapunere ce cuta gven. Ies în că s-a bazalti. Im combinat nu ne cele bazalti hankavarer. Im ierec bazalti bați hankerumel, tervați negel, ceartuhte sau cauro sau caurumner. Voronc, Arțiuna hamvat, bazaltit, vor vedea vet bazalti, hankavairerum, himna canum, bazalt, arțiuna hamvumir, el s-a patmar salikner, vormna carer, jezra carer, baner, arta drilu hamar. Ev et arțiuna hamvat, jamna care aceasta sta punde, ne este un mian camis, sta sumer hic. Nu nisc, espes asta, vera mașagman, arta de la maserit, et amen, tapundere, bana hava cum merit, nu bana egal, jartumeng. Ai să când zera asta, stufi, hancheri, tapundere, e mnața, tapundere, e scale, octagorzel, s-a încuțat în depco? Ai zez asem, stufi, tapundere, hamar, ad ca pe stufi, tapundere, hamar, e steres, hete sperelem, tverelem, berele, hete seli, te mertufi, tapundere, inci care le-a stanal. Մեր տուֆի թափուններից կարելի է ստանալ բացի խճից, մենք կարող ենք ստանալ նաև տուֆի ալուր, այդ խճից կարող ենք ստանալ ալուր, որը մեծ պահանջարկ ունի Եվրոպայի շատ երկրներում. 94-95 թվականներին իտալացի է եկել, Հայաստան իտալացի է եկել, գնացել է դրանք, տեսել է, գիտեք ինչ առաջարկել, շատ հետաքրքիր բան էստեղ էլ է գրված, առաջարկել է, որ էստեղ որոշակի տուֆեր կան, որոնց բանը, որից ստացած այդ փոշին կարելի է օգտագործել նաև կոսմետիկ նյութերի պատրաստման համար։ Բացի դրանից ես կարող եմ ասել, որ տուֆի փոշիով կարելի է ստանալ ներկեր շենքերի ֆասադները, հատկապես այն բանով սվաղված շենքերի ֆասադները ներկելու համար։ Կարևոր բան ասա, էլի։ Այդ դեպքում ինչու չի արվում, այսինքն ինչու բիզնեսը, այսպես ասեմ, քանի որ պետությունը, ես հասկանում եմ, որ մեր պետությունը ամբողջովին ձեռք է քաշել ոչ միայն բիզնես անելուց, այլև բիզնես ուղղորդելուց։ Ինչու բիզնեսմենները չեն տեսնում այդ հնարավորությունը և չեն օգտագործում, ինձ թվում է զարմանալի է, կամ չգիտեն, կամ դա շատ թանկ է այդ վերամշակման համակարգը սարքելը։ Այ ձեր հարցին ես գիտեք ավելի մանրամասն պատասխանեմ, տուֆա խիճ արտադրելու համար, տուֆից խիճ արտադրելու համար ինչա պետք, դրանից կարելի է ստանալ և խիճ, և կարելի է ստանալ ուրեմն փոշին, ալյուրը ստանալ։ Տուֆախճի ստացված տուֆափոշին, պատրաստ է գնել Իտալիան, վճարելով 1 տոննայի համար $250։ Արտադրության համար, էդ էլ եմ նշել, արտադրության համար անհրաժեշտ է 12-6 մետրի վրա արտադրամաս։ Մանրացման արտադրման համար, սարքավորումներն էլ եմ գրել ինչա պետք, SMD 16 ջարդի սարքավորում և SM-60-08 տիպի մանրացնող մեքենա, մեկ փոշևորսիչ հարմարանք, տուֆաթափոնների այժմյան ծավալը կազմում է մոտավորապես 60 միլիոն տոննա, այսօր այդքան տուֆաթափոն կա դրած, մենք կարող ենք այլ պեմզաների մասին էլ ձեզ ասեմ, պեմզաներն օգտագործվում են որպես հղկանյութ, դրանով ասենք շլիֆովկա, պալիրովկաներ են անում, ձայնամեկուցիչ նյութեր են պատրաստում պեմզաներով, ցեմենտի արտադրության մեջ էլ է օգտագործվում, պերլիտների համար ես, ոչ պետական օգտակար հանրատուրներն եմ ասում, պերլիտներ, պաշարները, AB+C1 կատեգորիայի պաշարները, կազմում է 272.5 միլիոն խորանարդ մետր, ուրեմն, պերլիտից ինչ կարող ենք ստանալ մշակելուց հետո, ջերմամեկուսիչներ, զտափոշի, ձայնամեկուսիչներ, ֆիլտրող նյութեր, սիտալի արտադրության համար։ Այս սիտալներ կարելի ասել ապակի բյուրեղներ, ապակ բյուրեղյա նյութեր են դրանք, էլի, որ օգտագործվում է շինարարության մեջ։ Ես գիտեք ինչ ասեմ, ես օրինակ, քանի որ ես աշխատել եմ արտադրության մեջ, գիտեք ինչ ձևի եմ պատկերացնում, որ պետք է այնպես անել, որ արտադրության մեջ ու արտադրանքի ինքնարժեքը իջնի, ինքնարժեքն իջացնել, իսկ ես թափոնների արտադրությունը բերում ան նրան, որ ինքնարժեքը իջեցնում, այսինքն դու առանց արդյունահանման աշխատանքներ կատարելու, առանց որոշակի աշխատանքներ կատարելու, դու ստանում ես պատրաստի արտադրանքը, վերջնական արտադրանքն ես ստանում։ Ես հետ էլ ձեզ ասեմ, մի օբյեկտիվ բան կա ստեղ, բանի համար,
արտադրության ոչ մի մետաղական օգտական հանածոների վերամշակման արտադրամասը ստեղծելու համար ժամանակին Հայաստանի Հանրապետությունում Գյումրիում կար Ստրոմ մեքենա գործարանը, որը արտադրում էր եւ հատուկ հաստոցներ տուֆ հանքերում բաներում որպեսզի աշխատեն եւ արտադրում էր վերամշակման համար սողոցող հաստոցներ Ստրոմ մաշինագործարանը այսօր չի աշխատում Մյուսը վերամշակման համար Հայաստանը ուներ ալմազի գործարան, որը արտադրում էր ալմազի գործիքների համար, ալմազի բաների համար, դիսկերի համար արտադրում էր եւ սինթետիկ ալմազից ստացված բրիկետներ եւ բնական ալմազից ստացված բրիկետներ։ Այդ գործարանն էլ այսօր արտադրանք չի տալի եւ ինչն այն ցավ պատճառը, որ մեր արտադրողները բրիկետները ձեռք են բերում կամ Իրանից կամ Չինաստանից։ Պարոն Դորոնց, մենք հիմա թվարկելով այդ ամբողջը, որ սա չի աշխատում, նա չի աշխատում եւ այլն, արդյոք այն, որ այդ ամբողջը չի օգտագործվում, այն պատճառով չի, որ մենք չունենք որևէ պետական ծրագիր արդյունաբերության զարգացնելու համար, դա թողնված է մասնավոր սեկտորի այսպես հայացողությանը, եթե կուզեն կանեն, չեն ուզի չեն անի։ Երկրորդը, մասնավոր սեկտորն էլ ուղղակի հաշվում է փողը եւ տեսնում է, որ ասենք օրինակ այդ ձեր ասած տուֆի փոշին, եթե արտադրվի եւ արտահանվի $250 Իտալիա, այդ լոգիստիկան, լոգիստիկ ծախսերը, այդ տեղափոխման ծախսերը եւ այլ այնպիսին են, որ իրեն այդքան էլ ձեռք չի տալիս, թե չէ այնտեղ ինչպես դուք եք ասում, այդ տուֆի թափոնի լեռներ կան ամբողջական, եւ դա ինչ որ մեկի համար կարող է դառնալ լավ հարստացման աշխատանք, էլ չեմ ասում աշխատատեղերի մասին։ Մենք եկեք խոսենք նրա մասին, թե դա ինչու տեղի ունենում, ոչ թե ինչ կարելի է անել եւ չի արվում։ Ես կներեք ինձ, ես մեկ անգամ եւս ուզում եմ հիշեցնել մեր հերոստատիտողներին, որովհետեւ այդ պատմությունը բազմաթիվ անգամ ես նշել եմ, հոլանդահայ գործարար, որ մի քանի անգամ ելույթ է ունեցել մեր հերոստատեսությամբ հերակաձևով, նպատակ ուներ խճի արտահանում եւ չկարողացավ այդ խճի արտահանումը կազմակերպել, որովհետեւ երկաթուղիները, որոնք որ պետք է վագոններով այդ խճը տանեին ուրեմն դեպի Եվրոպա, որտեղ պահանջարկ, անսահմանապահ պահանջարկ կար դրա, այնպիսի գին էին ասում այդ տեղափոխման համար, որը որ 10 անգամ ավելի թանկ էր, քան եվրոպական գները, որոնք գործում են, եւ դա այդ բիզնեսը դարձնում էր զրո։ Անշահավետ։ Ես ասեմ ձեզ, ես գիտեք ինչ, նույնիսկ այն տարիներին, որ սկսել էր սեփական աշխատողման այդ process-ը, որ գնում էր, իր մոտ գիտեք միշտ ինչ հարց առաջացել, որ երևի տնտեսության մեջ կային ոլորտներ, ճյուղեր կային, որ չէր կարելի սեփական աշխատել, դա դիներ պետական, ասես ասած հսկողության տակ պետական պետք է լիներ, որովհետև վերջիվերջո պետք է մենք հասկանանք, որ սեփականատիրոջը այսօր միայն ստեղ չէ աշխարհում, մեկ սեփականատիրոջ հետարկվում է իր եկամուտը, այո, իրան ուժման չի դարձրում, այսինքն եւ եթե մենք մի քիչ ավելի ենց բան մոտենանք, ենց գլոբալ ձևով մոտենանք, այսօր աշխարհի համաշխարհային կապիտալիզմը դա արտոնաբերական կապիտալիզմ չի, դա ֆինանսական կապիտալիզմ է, այո, իսկ սրանց մեջ խոշոր տարբերություն կա, արտոնաբերական մեզ մոտ նույնիսկ ֆինանսական չի, մեզ մոտ ավելի շատ կան բանկային առևտրային կապիտալ է, դե ես գիտեք ինչ, ես այստեղ ես բնական քարիր համար, որ ես ասեցի, ու այստեղ ես այդ դայլ եմ նշել, որ ես ինչ ասեցի, ուրեմն թվարկված օգտակար հանածոնները մարմարներ, բենտոնիտներ, դիատոմիտներ, տուֆեր, խարամներ, թվարկված օգտակար հանածոնները հանդիսանում են պետական սեփականություն, այստեղ նշել եմ, տես ընդերքի մասին հորենս գրքի 61-րդ հոդվածի 2-րդ մասի 4-րդ կարդան, բացել եմ, արդեն բացել եմ ընդերք օգտագործման վճարները, ընդեք օգտագործման վճարների տեսակը, ես մի կարդում եմ 4-րդ եւ 5-րդ կետերը, բնօգտագործման բացառության մետաղական օգտական հանածոների պետական սեփականություն համարվող բնական պաշարների օգտագործման համար բնօգտագործման վճար է տալիս, ես այն անգամ խոսալուց գիտեք ինչ ասեցի, ասեցի մենք պետք է վերջիվերջո հասկանանք ինչ բանա օգտագործելը,
ընդհանրապես օգտագործվում է շարժական եւ անշարժ գույքը։ Ռեսուրսները ոչ թե օգտագործվում են, այլ սպառվում են։ Չի կարող պատահի, որ դուք տերմինն եք ասում, բայց դուք միտքը տարբերությունը ասում։ Ես ցենց, ես ձեզ մի բան ասեմ, ես կարծում եմ ցենց տերմինը պետք է համապատասխանի մտքին։ Այո, անպայման։ Որովհետեւ եթե մենք ասում ենք օգտագործում, ես հասկանում եմ ցենց ընդերք օգտագործման մասին օրենսգիր կամ ընդերք օգտագործման պայմանագիր։ Ընդերք օգտագործում ես գիտեք ինչ եմ ընդունում, որովհետեւ պայմանագրի մեջ գրված է, դուք պետությունն եք, որը հանդիսանում եք ընդերքի սեփականատերը, դուք ինձ որոշակի ժամկետով տալիս եք ձեր սեփականությունը, որ օգտագործեցեք, ես պետք է հետ վերադառնեմ։ Եվ այդ ընդերք օգտագործման վճարը ստեղ տեղին է ասել։ Բայց եթե դուք այն անգամ հիշում եք, ես բաժակի ջերի բանն ասեցի, չէ՞։ Այդ մեր փաստորեն մեր բոլոր հանքավայրերը մենք կրկնում ենք երի նույն ճեր։ Այո։ Հանքավայր օգտագործողները անվճար ստանում են այն ապրանքը, որը արտահանում են ընդեզից։ Չէ, ինչ որ ես ձեզ ասեմ, էլի, ես սենց եմ պատկերացնում, իրանք ստեղ գրված է, որ ընդերք օգտագործման վճար են վճարում։ Ես իմ ամբողջ բանը անհամաձայնությունը գալիս է դրանից, որ ընդհանրապես դուք բնական պաշարները չեք օգտագործում, դուք բնական պաշարները սպառում եք, որովհետև բնական պաշարների օգտագործման համար ժամկետ չկա գրած, որ ես ձեզ տալիս եմ, ասենք, բրինձը կամ սա կամ բազալտը, որ այսքան տարի օգտագործելուց հետո հետ վերադառնես։ Դուք էլ տանում եք, վերամշակում եք, վաճառում եք։ Այսինքն դուք, որպեսզի դառնաք սեփականատեր, դա արդեն քաղաքացական օրենսգրքի մեջ այդ բանը ես կարտացել եմ, որ սեփականություն ձեռք բերելու երեք ձև կա։ Առաջինը, սեփականությունը սեփականատիրոջից գնում եք, երկրորդը սեփականատերը նվիրում է ձեզ իր սեփականությունը, եւ երրորդը դատարանի վճռով սեփականությունը մեկից վերցնում են տալիս են մյուսին։ Մեր ընդերք օգտագործման պայմանագրի մեջ պետական սեփականության օտարման մասին ոչինչ չկա գրած, այն անգամ եմ ձեզ ասել։ Այս ընդերք օգտագործման պայմանագիրը, եթե մենք նայենք որպես տնտեսագետ, նայենք, սա իրանից ներկայացումը կապալային պայմանագիր։ Պետությունը որպես պատվիրատու կապալարուի հետ, ընկերության հետ պայմանագիր ակնքել, որ բանը ինքը գնա արդյունահանի եւ տա։ Այստեղ ես մի հատ բաց եմ տեսնում, այստեղ արդեն ես կանգնում եմ արդյունահանողի կողքը, որ պետք է ներք օգտագործման պայմանագրի մեջ գրված լիներ, նշված լիներ եւ հաստատված լիներ այն վարձավճարը, որ սեփականատերը պետք է տար ներք օգտագործողին աշխատանքների դիմաց։ Եւ ես այդ օրինակը բերեցի Իրաքի օրինակը, որ Lukoil ֆիրման Իրաքում նավթը հանում է, տալիս է Իրաքի պետությանը, Իրաքի պետությունը վճարում է Lukoil ֆիրմային յուրաքանչյուր բարել արդյունահանված նավթի դիմաց, ինչքան է վճարում։ Ես տեսեք, ես ուզում եմ նավթով վճարում։ Կամ էլ ճիշտ ասած, լավել հիշել եք, կամ էլ թե չէ որոշ մասը նավթով վճարում։ Հիմա ես ուզում եմ, որ այս պայմանագրի մեջ, անպայման նշված լիներ, թե պետությունը ինչքան է գնահատում օգտագործողի կատարած աշխատանքը։ Դա դժվար չի։ Դա դժվար բան չէ։ Ինչ կփոխի դա։ Դա կփոխի, նրան, որ գիտեք ոնց, արդեն որ ես ես բանդել եմ նայում, էլ ընդհանրապես որ պետությունը իրացներ վաճառեր եւ այս գումարները նստեր պետական բյուջեում։ Այդ միայն դա եմ ես ձեզ ասում։ Եվ ստեղ ձեզ էլ ասեմ, պետական բյուջեում նստելուց հետո պետությունը այդ իր սպանա, այսպես ասած, վաճառած խտանյութից կամ օգտակարանացույից ըստ պայմանագրի կվճարեր արդյունանուղի համար նրա կատարած աշխատանքի դիմաց։ Սա շատ պարզ հասարակ բան է։ Ես ասեմ ձեզ, էլի, ես միշտ բոլորին ասում եմ, գիտեք ինչ կա, ընդհանրապես իրավական ակտերը կարդալուց շատ եմ խնդրում մեծ ուշադրություն դարձնեք տերմինոլոգիային, տերմինները շատ կարևոր բան է։ Մենք տերմիներին ուշադրություն չենք գրված է, ուրեմն պետական սեփականություն համարվող բնական պաշարներ, վսյո, բնական պաշարների օգտագործման համար, բնական պաշարների չի օգտագործում, բնական պաշարների սպառման համար երիտեգրեր, ընդերքի օգտագործման համար, հասկանում եմ, որ եթե օգտագործման մեջ կա մի հասկացություն, որ ես պետք է
որոշակի ժամկետից էր հետ վերադարձնեմ ձեր սեփականությունը։ Այսինքն շարժական անշարժ գույք։ Շատ լավ, տերմինները սխալ են, տրամաբանությունը մի հատ եկեք իրար հետ հասկանանք։ Ուրեմն X ֆիրման գալիս է դիմում է Հայաստանին, ասում է ես ուզում եմ արդյունահանել այս կամ այն հանածոները։ Պայմանավորվեցինք, պայմանագիրը կնքեցինք։ Պայմանավորվեցինք, պայմանագիրը կնքեցինք։ Այո։ Հիմա ինչ է ստանում դրա փոխարեն պետությունը, ինչ է ստանում X ֆիրման, մենք գիտենք, ինքը արդյունահանում է եւ արտահանում վաճառում է այն ինչ որ արդյունահանել է։ Ինչ է ստանում դրա փոխարեն պետությունը։ Պետությունը ստանում է ինչ որ վճար։ Ընդերք օգտագործման վճարներ է ստանում։ Հիմա եթե այդտեղ համարենք որ ընդերք օգտագործման բառն է սխալ գրված, ինչպես դուք ասացիք որ այն մյուս բառն է սխալ գրված, եւ դա լինի ասենք թե վճար այդ օգտակար հանածոների համար։ Վճար օգտակար հանածոների համար։ Հիմա ես ես ինչ եմ ուզում ասեմ, ընդհանրապես ոչ մետաղական օգտակար հանածոների համար հաշվարկել են կոնցենտրատում մետաղի գինը ինչքան է։ Կոնցենտրատում, այսինքն պղնձի կոնցենտրատու խտանյութում պղնձի գինը կազմում է վերջնական գնի 50-ի 49-52%, այդ մոտը սկա գրած է։ Այո, եւ ստեղ արդեն, այ տեսեք ինչ եմ ասում, ստեղ արդեն հարստացնող ընկերությունը, որը զբաղած է ֆլոտացիայով, կարա պետության այդ պայմանավորվի, որ մետաղը, ես ուզում եմ ես կոնցենտրատի մեջի մետաղը սեփականաշնորեմ, քանի որ կոնցենտրատի մեջ մետաղի գինը այսքան է, պայմանավորում են իրար հետ, որոշակի իհարկե այդքանով չէ, պայմանավորված գնով ինքը տալիս է կոնցենտրատի մեջ եղած մետաղը տալիս է իրան, այսինքն ստեղ այս օրենքը չի խախտվում, այսինքն ոնց, որովհետև ես էդ էլ ասեցի ձեզ 11-րդ հոդվածում գրված է, որ ընդերք հանդիսանում է պետության բացառիկ սեփականությունը, եւ ստեղ ինչ ասում, ասում է այդ ընդերքը ոչ իրավունք ունեն սեփականաշնորեն, ոչ էլ նույնիսկ վարկով տան։ Իսկ բնական պաշարների ժամանակ այդ բացառիկ բանը չկա, ես էլի տեսեք բառին եմ ուշադրություն դարձնում, որ գրած է պետության սեփականությունն, այսինքն սեփականատերը կարող է վաճառի։ Իսկ ես այն անգամ էլ ձեզ ասեցի, իսկ մեր սամարության անխախտ օրենքների, անխախտ հոդվածների մեջ հիշատակվող անկախության հռչակագրի մեջ ոչ օգտագրված է պետական սեփականություն, ոչ գրված է բացառիկ պետական սեփականություն, այնտեղ գրված է ժողովրդական ժողովրդի սեփականություն, եւ ժողովրդի սեփականությունը չի գրված այնպես ինչպես գրված էր խորհրդային միությունում ժողովրդի սեփականությունը, որ բան էր ժողովրդի սեփականությունը, դա նշանակում է որ ողջ ժողովուրդը առանձին ամեն անհատ պետք է ուրեմն ունենար այդ գործնեությունից ստացված դիվիդենդ, այսինքն իր սեփականությունը ինքը տալիս է, ինչ որ մեկ օգտագործում է այդ սեփականությունը, սեփականացնում է, եւ նրա վճարը պետքա բաշխվեր Հայաստանի Հանրապետության բնակչության ամբողջ բնակչության վրա։ Ես այդ բաշխումը գիտեք ոնց եմ միշտ ասում, որ ասում եմ բաշխվել, ասում եմ ես այդ բաշխումը սենց եմ պատկերացնում, կրթությունը անվճար էր, առողջապահությունը անվճար էր այն ժամանակ, այո, պետությունը բնակարաններ տալիս հերթագրված մարդկանց, էլի անվճար, այսինքն կար միջոցներ ուներ պետությունը, որ կարող էր դա, ես եթե թույլ ես ես շատ կարևոր բան ասա, քարայրթերի արդյունահանման եւ վերամշակման ընթացքում թափոնները կազմում են արդյունահանված լեռնային զանգվածի 60-ից 70%-ը, թափոնները օգտագործվում են հիմնականում խճի եւ ազի արտադրության համար, վերամշակումից հետո կարող են հանդիսանալ հում նաեւ արտադրության այլ ճյուղերի համար, զուլատո բազալտ, որ մենք քարակերտում ունենք բազալտի ձուման գործարան, եւ մարմարի փոշի, ես այս մարմարի փոշու համար ես ձեզ ասեմ, ես մեր խանութներում, շինանոթի խանութներում տեսել եմ սանիտարական իրեր սենյակների համար, սանիտարական սենյակների համար, որոնք պատրաստված են եղել մարմարի փոշուց, իսպանական, ես նույնիսկ ընկերության այդ ընկերության հասցնել վերցրեցի եւ խնդրեցի, ասի գիտեք ինչ կա, ես կուզենայի որ Իսպանիայում Հայաստանի դեսպանը մի հատ հետարքրվեր ես ընկերություններով, ընկերություններով, միգուցե մենք մարդ ուղարկեինք,
մենք մարմարը մշակում ենք, մարմարի թափոնները դնեինք ոչ թե խիտ սարքեինք, մազայիշնի պլիտաների համար, այլ սարքեինք փոշի և դրանից ստանայինք լվացարաններ, բաներ, վատ չեմ ասել երևի։ Չէ, ես հասկանում եմ, բայց դուք անընդհատ այսպես խոսում եք նրա մասին, ինչը մեր պետությունից ցավոք սրտի հրաժարվել է։ Ինչ ասում եք։ Մեր պետությունը հրաժարվել է տնտեսության կառավարման կառավարումից։ Մեր տնտեսությունը եւ բիզնեսը, մեր պետության մեջ բիզնեսը եւ տնտեսությունը խառնում են իրար։ Այսինքն չկա պետական նախագծված որոշակի ծրագիր, որը ուղված է այս կամ այս խնդիրները լուծելու, եւ դա հետո ինչ որ ձեւով համակցվի այս կամ այն բիզնեսի հետ, ինչ որ արտոնություններ տրվեն, ինչ որ ասենք էժան վարկեր տրվեն եւ այլն, չկա այդ ամբողջը։ Մեզ մոտ էսպես է, եթե բիզնեսմենի մտքով անցավ այս խնդիրը լուծել, ապա խնդիրը կլուծի։ Եթե չանցավ այդ խնդիրը լուծել, չի լուծի, որ խնդիրը կլուծվի, այնքանով ինչքանով դա շահավետ է։ Հարյալ հարություն, ես գիտեք ինչ կարծիք եմ, այդ ինչ որ դուք ասում եք, ես պրոստե իմ բնավորության մեջ մի բան կա, էլի, հարցի շուրջը որ խոսում են, ես ասում եմ գիտեք ինչ կա, ես չեմ ուզում ասեմ ճիշտ եք սխալ եք, ես առաջարկություններ եմ անում։ Առաջարկություն եք անում ում, գներեք։ Ես առաջարկություն եմ անում։ Դուք կարող եք այդ ձեր առաջարկությունը, օրինակ մարմարի փոշին վերցնենք։ Դուք այդ մարմարի փոշու առաջարկությունը ո՞ւմ պետք է անեք։ Վերցնենք, տանեք նախարարություն, չէ՞, կոնյուկտուրայի նախարարություն։ Այո, եմ ես էդ էի ուզում։ Ուզում եմ գամտը։ Ես օրինակ կարծում եմ, որ ես կառաջարկեի, որպես իմ երկառավարության կազմում լինել արդյունաբերության նախարարություն։ Արդյունաբերության նախարարությունը էսենց էի պատկերացնում, կունենար վարչություններ, շինարարների արտադրության վարչություն, հաստատաշինության վարչություն, թեթև արտադրություն։ Ինչով պիտի զբաղվեր դա։ Նրանք կարող բան անեին, այսպես ասած, այդ վարչությունները, կհամակարգեին այդ ոլորտների աշխատանքները։ Ընդունենք այդ մինիստրությունը կա, այդ վարչություններն էլ կան։ Դուք հիմա կարող եք ինձ մի հատ օրինակով եւ մեր հերոստատիտողներին ցույց տալ, թե այսպիսի տնտեսական մոտեցման պարագայում ինչպես պիտի համակարգեին նույն ձեր ասած այդ տուֆի թափոն հանդիսացող, այդ տուֆի փոշին կամ փոքր կտորները, որոնք որ պետք է լինեն, ինչ պետք է աներ նախարարությունը։ Այ հիմա ես ձեզ ասեմ, հիմա ես էտեղ են գալիս, ուրեմն վերամշակվելուց հետո կարող են հանդիսանալ հումք արդյունաբերության աճուղերի համար, հաշվի առնելով քարեմշակման արդյունաբերության հզորությունները եւ պահանջները, նախկին ՀԽՍՀ-ում, նախկին կառուցվեց եւ շահագործման հարձվեց ալմազ գործարանը, որը գտնվում էր ԽՍՀՄ հաստոցաշինական եւ գործակալշենական նախարարության գլավ աբրազիվ ալմազ միավորման ենթակայության ներքո։ Գործարանը մասնագիտացված էր քարամշակման համար տարբեր տեսակի կտրող եւ հղկող գործիքների արտադրության մեջ։ Սեփական աշնորհից հետո գործարանը դադարեց իր գործունեությունը։ Նրա վերագործարկումը անհրաժեշտ է, ինչը կնպաստի քարի ինդուստրիայի լոկալիզացման մակարդակի բարձրացմանը։ Ես միշտ գիտեք ինչ, հարգելի հարություն, ես միշտ տնտեսագետների ուշադրություն հրավիրել եմ ես լոկալիզացիա տերմինի վրա, ինչը, լոկալիզացիան ինչա։ Այսինքն արտադրությունը լոկալիզացնելով այդ կոնկրետ արտադրությունը ավելի քիչ կախման մեջ կտում դրսից։ Շատ լավ, բայց դուք չպատասխանեցիք իմ հարցին։ Հիմա շարունակեմ։ Ինչ է անում նախարարությունը այսօր նախարարներով, այն խաղի կանոններով, որ մենք ընդունել ենք, ինչ կարող է անել որևէ նախարարություն այս սարը դարձնելու համար, բան։ Դուք երևի կասեք, ես ասեմ, եթե դուք չեք ասում։ Եթե կա նախարարություն եւ կա խնդիր, որը ինքը տեսնում է իր հայեցակարգերի մեջ այս խնդիրը պետք է լիներ, պետք է հայտարարել, ասենք, դրամաշնորհեր կամ ասենք թե բանի վարկերի մրցույթ այն բիզնեսների համար, ովքեր կորոշեն զբաղվել տուֆի փոշի արտադրությամբ։ Ես ո՞նց պիտի դուք պատկերացնում եք, որ պետք է լիներ պետական ձեռնարկություն։ Գուցե շատ ճիշտ եք ասում, որ պետք է լիներ, բայց եթե դա հակասում է մեր պետության այս ամբողջ 30 տարիների ընթացքում վեցված ուղղությանը, հատուկ շատ վատա, որ հակասում է, ճիշտ հասկացեք, ես իմ վերաբերմունքը չեմ արտահայտում, ես արտահայտում եմ բոլոր այն կանոնադրությունները, որոնք որ ունեն մեր նախարարությունները, այն հայեցակարգերը, որոնք ունեն մեր նախարարությունները, սարքել, պատրաստել են այնպես, որ իրանք ընդհանրապես որևէ բանի հետ գործ չունենան։
Հարգելի, հիմա ես ձեր հարցին պատասխանում եմ, կապված ոչ մետաղական օգտակար հանրացումների հետ, ձեր հարցին եմ պատասխանում։ 60-ական թվականներին Գյումրիում շահագործման հանդիպումը Ստրոմ մեքենա գործարանը, որը արտադրում էր հասցեներ եւ սարքավորումներ քարը արթունանող Եվրամշակող ձեռնարկությունների համար։ Այ գալիս եմ ստեղ։ Շինանյութերի արտադրության կառավարումը, շինանյութի կառավարումը իրականացնում է շինանյութերի արտադրության նախարարությունը։ Այ գալիս եմ ձեր հարցին։ Նախարարությունը համակարգում էր շահագործող հանքավայրերի արդյունաբերական պաշարների ծավալների ընդլայնումը, նոր հանքավայրերի հետազոտում, այդ աշխատանքներն իրականացնում են նախարարության համակարգում գտնվող երկրաբանահետախուզական ջոկատը։ Շինանյութերի արտադրության նախարարության համակարգում կար երկրաբանահետախուզական ջոկատ։ Արտադրական հզորությունների կենտրոնացումը եւ մասնագիտացումը ինքներելի համակարգում։ Քարամշակման ձեռնարկությունների կապիտալ շինարարության կազմակերպում եւ ֆինանսավորումը։ Շինանյութերի արտադրության գիտատեխնիկական առաջընթացի նպատակով, այստեղ սա շատ ցավալի բան եղավ, նպատակով տարվող աշխատանքների համակարգումը, քարի և սիլիկատների գիտաշական ինստիտուտ։ Հարգելի պարոն, ես մեր Նիքսը միությունով մեկ ճանաչված ինստիտուտ էր, շատ լավ բաներ էր անում։ Պարոն Դորոշ, դուք կարող եք շարունակել, կներեք, բայց դուք չեք պատասխանում, դուք խուսափում եք այդ պատասխանից, ասեմ ինչու համար եք խուսափում, որովհետև, այո, ձեր պատկերացած նախարարությունը պետք է ունենա որոշակի տեսլական, պետք է այդ տեսլականը իրականացնելու համար ստեղծի իրավիճակներ, որպեսզի բիզնեսը կարողանա ինչ-որ բաներ անել և այդ ձևով կառավարել այդ ամբողջ համակարգը։ Մեր նախարարությունները այդպես չեն վարվում։ Հիմա ես շարունակեմ, ձեր հարցին եմ պատասխանում, դուք ձեր համար պարզ կլինի։ Ես նախարարության սպասում եմ այդ պատասխանը։ Այո, պատասխան։ Ուրեմն նախարարության տրամադրության տակ էին գտնվում հանրապետության տարածքում գտնվող ոչ մետաղական օգտակար հանրացումների շինանյութեր, հանքավայրերի մեծ մասը նախարարության տրամադրության այդ հանքավայրերի բազայի վրա հանրապետության տարբեր շրջաններում ստեղծել եւ գործում էին շինանյութերի եւ շինարարականների կոմբինատներ եւ գործարաններ։ Նախարարությունը հիմք ընդունելով շինարարական համալիրի եւ ընդհանրապես ժողովրդական տնտեսության պահանջարկը, հիմք ընդունելով, պլանավորում էր շինանյութերի եւ շինարարականների արտադրության ծավալները եւ տեսականին, պլանավորում էր նաեւ վերջիններիս արտադրության համար անդրադարձ հումքի արդյունարման ծավալները եւս։ 73 թվականից նախարարության կազմում գործում էր քարի սիլիկատների գիտաշական ինստիտուտը, այն զբաղվում էր բնական քարանյութերի հանույթային աշխատանքների մշակման, վերամշակման եւ համալիր օգտագործման խնդիրների լուծմամբ։ Անցած դարի 80-ական թվականների վերջում, այ գալիս են վերջին, նախարարությունը լուծարվեց, իսկ նախարարության համակարգում գտնվող ձեռնարկությունները սեփականաշնորվեցին։ Այդ թվում նաև քարի և սիլիկատների գիտաշական ինստիտուտը։ Ինստիտուտը անհրաժեշտ ենք համարում վերականգնել, քանի որ առանց ճյուղային գիտության արդյունաբերության զարգացումը բացառվում է։ Ելնելով վերը նշվածից, ես էս իմ բանն էր, ուղարկել էի բանը, էկոնոմիկայի նախարարություն եմ ուղարկել ես սա։ Այ ինչ պատասխան եք ստացել, դրան պետք է ասեք։ Ելնելով վերը նշվածից, շինանյութերի և շինարարականների արտադրության բնագավառում իրականացվող հանութային, ինչպես նաև մշակման ու վերամշակման աշխատանքների արդյունավետությունը բարձրացնելու և համակարգելու նպատակով առաջարկում եմ քննարկել հայ շինանյութ արտ կոնցերնի ստեղծման հարցը։ Կոնկրետ վերջում ասել եմ, այս ամեն ինչի ձելնելով ասել եմ, մեզ պետք է, որ այս ոլորտն ունենա մի համակարգող, որ համ ծավալները բանկանի, այո, համ տեսականի, ոչ մի բան չկա։ Պարոն Դորունց, այսինքն մենք կարող ենք ձեզ հետ արձանագրել, որ այն պետական համակարգը, որը որ Հայաստանի Հանրապետությունը որդեգրել է, այն տնտեսական քաղաքականությունը, որը Հայաստանի Հանրապետության բոլոր կառավարությունները առ այսօր որդեգրել են եւ շարունակում են տանել, դա չի կարող բերել Հայաստանում որևէ արդյունաբերության զարգացման, որևէ ոլորտի բարգավաճման։ Ես գիտեմ, որ դուք դաս չեք ասել, դա ես եմ ասում, բայց ձեր բոլոր այդ ասացները բերում են դրան, որովհետեւ խնդրում եմ պատասխանեք այդ նամակին ինչ են ասում։ Ոչ մի բան։ Ինչ է սպասելի է։ Դե ինչ ասեմ ես, ես իմ պարտքն եմ ասել, ես միշտ ասել եմ, ես սենց եմ ազգանում, որպես իմ հայրենիքի քաղաքացի, ես ուզում եմ, որ իմ հայրենիքը լինի զարգացած, հարուստ և
հրապուրիչ, որ ոչ թե գնան, այլ գան։ Մյուս, ես այդ այդ դրա վերաբերյալ ես մի բան եմ ասեմ։ Ես գիտեք ինչ եմ միշտ ասում։ Ասում եմ, գիտեք ինչ կա, ինձ համար ես ինչ Հայաստան եմ ուզում, որ հայերը վերադառնան իրենց հայրենիքը, որ աշխատանք լինի ստեղ։ Ես գիտեք ինչ, բայց զուտ ցանկությամբ չի լինում։ Դուք պետք է ինքներդ գայիք եւ այստեղ ասեիք, որ այն տնտեսական քաղաքականությունը, որը վարել է Հայաստանի Հանրապետության իշխանությունը ամբողջ այս 30 տարիների անկախության տարիների ընթացքում, ինքը ուղված է եղել դեպի որպես պետություն Հայաստանի կործանմանը, որպես պետություն Հայաստանի հարստության փոշիացմանը։ Եվ այլն։ Ես ես մի բան եմ ասում, հաղորդելություն։ Ուրեմն ես, որ սեփականը շտումը սկսվել էր 93-94 թվականներին, ես ձեռնարկություն ունեի, պետական ձեռնարկության ղեկավար էի, ես այնպես խոսում էինք, բան ասում էին, ի՞նչ կարծիք ես դու, ասում եմ, գիտեք ինչ կա, բաբշետը ես դեմ չեմ սեփական աշխորմանը, բայց պետք է այդտեղ մի հատ բան անել, էլի, այսպես ասած, մոտեցում ցույց տալ, ոչ թե դնել այսպես ասած առանց մտածելու, այլ մոտեցում ցույց տալ։ Ասում են, ի՞նչ է սա նկատի ունեմ։ Ասում եմ, լսեք, ասում եմ, ես այն կարծիքին եմ, որ այն ձեռնարկությունները սեփական աշխատություններով աշխատեն, որոնք արտադրում են վերջական արտադրանք եւ տալիս են սպառման։ Եվ տենց էլ եղավ, բոլոր սննդի աշխատաբերության ձեռնարկությունները, հացի գործարաններ, մեր գրանդ քենդին բան, սրանց արտադրանք ուղի գնում էր սպառման։ Այսինքն այդտեղ դժվարություններ չկան, դրանք աշխատեցին ու շատ լավ աշխատում են։ Տեսեք, ես ինչ եմ ասում։ Բայց ասում եմ, այն ձեռնարկությունները, որոնք վերջնական արտադրանք չեն արտադրում, այլ միջանկյալ արտադրանք են տալիս, որոնք կապված են կոոպերատիվ կապեր կա միությունով, մեկ տարբեր բան, դրանք ասի չեն կարող աշխատել, որովհետև արդեն առանցին հանրապետություններ են դարձել, այդտեղ արդեն քաղաքականություն կա, տնտեսական, ես ինչ իմանամ պետական բան, եւ դժվարանալու է։ Երևի ճիշտ կներ, որոշ ձեռնարկություններ մնային հին ձևի։ Օրինակ շինարարների աշնաբերությունը, չէ՞։ Շինարարների աշնաբերության ամբողջ արտադրանք Հայաստան չէր, դուրս էր գալիս։ Բայց այսօր դա չկա։ Ես էս բանի համար, որ ասեցի, կոնցերնի համար, որ ասեցի, ռազիսկի ցենտր կամն է, որ ես իրան գրել էի, որ այ ես ճիշտ ասած, ես կուզենայի, որ ես ինչ էի գրել, էլ իրան։ Չէ, ես կարող եմ։ Չէ, ես ուզում եմ, չէ, ես ուզում եմ։ Դուք ասեք ինչ էի գրել։ Չէ, ես չէ, ինչի ասեմ։ Դուք հիմնավորում եք, թե ինչու այդպես պիտի լինի։ Հիմա ես ասեցի ինչ եմ գրել։ Պրեզիդենտ ու ասոցիացիայի պետպիրացի կամինի օտրսի ռասի ցենտր կամնի Դմիտրի Յուրիևիչ ու Միզենցը։ Ուվաժոմի Յուրի Դմիտրիչ։ Уважаемый Дмитрий Юрьевич, обращаюсь к вам по поводу восстановления триумфальной арки античного города Пальмира, Сирия, которая была признана ЮНЕСКО памятником всемирного наследия и была разрушена в 2015 году запрещенной в России группировкой «Исламское государство». Из публикации масс-медиа мы узнали о том, что в восстановлении арки будет участвовать руководимая вами ассоциация «Центр камня». В результате обсуждения вопроса специалистами Союза строителей и Палаты архитекторов Армении было решено обратиться к вам с предложением о сотрудничестве в восстановительных работах, учитывая следующие обстоятельства. Первое. Так как 20-метровая триумфальная арка была построена из базальта, гранита и мрамора, то Армения как страна камня, где сосредоточены с древних времен используются значительные запасы вулканических туфов, базальта, гранита, шлаков, а также осадочных пород, может стать их поставщиком. Второе. Горно-геологические условия месторождений природных камней дают возможность для открытой механизированной разработки добычных работ, что снижает себестоимость. В настоящее время продолжается разработка месторождений, где выход кондиционных блоков составляет до 60%. Камнеобрабатывающие предприятия оснащены современными высокопроизводительными камнераспиловочными станками. Предприятия имеют широкий ассортимент: синовые камни правильной формы, камни грубого окорда для кладки мидис, блоки из различных пород камня для распиловки на облицовочные плиты, архитектурно-художественные изделия. Эрку тоже мы нацелили. Архитекторы и строители Армении имеют богатый опыт по восстановлению античных памятников и использованию каменных материалов, базальта, гранита, туфа, мрамора, в частности, при восстановлении храма 1 века Карни, монастырского комплекса 9 века Татев.
базарти гранит использовали также для кладки цокольных этажей. Просим рассмотреть, уважаемый Дмитрий. Ինչ պատասխան եք ստացել? Պատասխան, ես հո պատասխանել եմ կարդում։ Կտեսնեք ինչ պատասխան ա եկել Ռուսաստանից։ Խնդրում եմ այդ պատասխանը ոչ թե կարդացեք, այլ հայերեն լեզվով մեր հերոստատիտողներին ներկայացրեք դրա հիմնական իմաստը, մեկ երկու նախադասությամբ։ Պատասխանը, մենք ուրախ ենք, որ ստացել ենք ձեզանից այդ նամակը առաջարկություններով համագործակցության համար առաջարկություններով։ Խնդրում ենք ձեզ շարունակել երկխոսությունը և տեղեկացնել ձեր դանիները։ Ես մարդ ասել եմ, մենք ուրախ ենք։ Այս նամակը, որը ոչ իմ կարծիքով պետք է գրեր Հայաստանի էկոնոմիկայի նախարարությունը։ Դե ես չէ, ի՞նչ չեք կարող ասել, պարոն Դորոն։ Ես ի՞նչ ասեմ, ես էկոնոմիկայի նախարարության։ Չէ, դուք գրեցիք, հետո ի՞նչ եղավ, կառուցեցին այդ Պալմիրայի… Հիմի տեսեք, չէ, գիտեք ինչ ամենաբանը որնա, հետարքիրը որնա, հետել ձեզ ասեմ, էլի, հարգելիս, ուրեմն, հերախոսի համարը տվել այնց, անընդհատ իրար զանգում ենք, ասմա Գայիկ, ասմա, նու ասմա ինչ հեղավ, ասմա զբաղում եմ, տեսեք ինչ ասետ, ասետ Գայիկ, ասմա, ես կուզենայի մի հատ Գայի Հայաստան, ձեր քարը տեսնեի, ամեն ինչ տեսնեի, հետո ասմա դուք ինձ բան էիք խնդրել, ես իրան ինչ էի խնդրել, ասել էի գիտեք ինչ կա, ես խնդրում եմ, մի հատ նկարեք այդ վնասված քարերի նկարն ուղարկեք, ասինքն վերականգնված նկարն ուղարկեք, ես ստեղ պատրաստել տամ աբրազեսներ, որ դու գալու ձեզ ցույց տալու բան ունենամ, ասումա, լսի ասումա, շատ լավ բան ես ասում, ինք համաձայն ուրացմեր ուզում եմ գամ, հիմի եկա… Իսկ ինչ է խոչընդոտեց ես ծրագրին, ինչու չեք դրա մասը… Մեր պասիվությունը… Մերը որնա ձեր, ես տեսնում եմ, որ դուք լավ էլ ակտիվ եք, այդ ամբողջ կապտ եք ստեղծել… Ես ես մի բան ասեմ, ընդհանրապես մոտ ես մի սովորություն կա էլի, եթե ես մի գործի մեջ կամ, եթե այդ գործը չի ստացում, ես առաջ երտին իմ մեջ եմ մեղքը մաղալի, չեն սիրում ուրիշներին մեղալի։ Հիմա որնա ձեր մեղքը։ Իմ մեղքն էնա, որ ես չկարողացա մի հատ ճանապարհ գտնեմ, ես մարդուն հրավիրեմ Հայաստան։ Չէ՞ լավ, ուրեմն մեղավոր եք դրա համար, որ չեք կարողացել։ Համեղավոր եմ, չեմ կարացել, ինչ էլ չեմ կարացել, հերոստատեսյան չեմ ուզում ասեմ, էլի, ոչ միտեղ չեմ աշխատում ես այսօր, իսկ հյուր ընդունելու համար պետք է միտեղ աշխատես, չէ՞։ Իսկ այս նամակի մասին մեր էկոնոմիկայի նախարարությունը ասել եմ, այո։ Եվ իրանց բացարձակապես չէ հետաքրքրեց այդ խնդիրը։ Չէ, գիտեք ինչ, ես նույնիսկ… Չէ, դուք հարցին պատասխանել։ Դե իմ ես հարցին պատասխանում եմ, հետաքրքրեց, գիտեք ինչ ձևի հետաքրքրեց, հետաքրքրելուն ձևեր կա, ասենք, ես հետաքրքրվել, որ ասում եմ, ես միամնով հետաքրքրում եմ, գործում եմ, ոչ թե ասում եմ հա, այլ ես գործում եմ, աշխատում եմ, ես ոչ մի լծակներ չունեմ, ես ոչ մի լիազորություններ չունեմ, որ ես մարդու հետ ես բանակցությունների մեջ մտնեմ։ Ես շատ պարզ հարց եմ տալիս, պարոն Դորոն, ասում եմ, դուք տեղյակ պահեցիք նախարարության ինչ-որ վարչության ղեկավարությանը, որ այսպիսի խնդիր կա։ Այո, տեղյակ եմ պահել։ Ասում եմ, ինչ եղավ այդ նախարարության պատասխանը, ինչ քայլ արեց նախարարությունը։ Չէ, նախարարության պատասխանն է սենց եղավ, գրություններն իմ մոտը, ինձ նախարարությունում ասեցին, որ մենք իրան ասել ենք, ինքն ասել է պետ չի։ Ասում եմ, լսեք, ասում եմ, ես իրա գրությունն ա, ուզում եք ձեր մոտ էլ ես հեռախոսով իրա հետ խոսամ, որ միշտ ինքը ինձ ասում ա, ասում եմ, ինչ եղավ, Գագիկ, ասում եմ, ես ասում եմ, անհարմար եմ զգում, այդ մարդու պատասխան եմ, ինչ եք ինձ ասում, հիմի ուզում եք ասեք, որ ես ստում եմ ձեզ։ Եվ այսինքն ոչինչ, այսինքն այդ ամբողջ խնդիրը, որ կարելի է շատ գեղեցիկ զարգացնել, շարունակել, ունենալ մեր լուման այդ ամբողջ ծրագրի մեջ, ինքը իջիկ եղավ, որովհետև նախարարության որոշակի չնա։ Մենք պասիվ ենք, մենք պասիվ ենք։ Ես գիտեք ինչ կա, ես սա գիտեք ինչ ձևի եմ մտածում։ Այս համագործակցությունը ես ուրիշ ձևի ուզում, որ շարունակվի։ Ես նույնիսկ մի անգամ վերանասեցի, ասի այնքան կուզենայի, որ մենք քանի որ Եվրասիական տնտեսական միության անդամ երկրներ ենք, Ռուսաստան եւ Հայաստանը, մի հատ օբշի այսպես ցենտր սարքեինք քարի հետ կապված, որտեղ մենք էլ ենք հարուստ, դուք էլ եք հարուստ, օբշի ցենտր սարքվել, ու իմ մտածում ունի նաև, որ ես ընդհանուր միություն սարքվեր, շատ-շատ հարցերում մենք կարող ենք, բան չեմ ասում, էլ ինչ-որ շահադիտական իմաստով չեմ ասում։ Պարոն Դորոն, այսօր գիտեք ինչ կա, այսօր քարմեշակող հաստոցներ պատրաստում են միայն Կաստրամայի հատ գործարան կա,
Կաստրամայից մենք պետք է քարմեշակող հաստոցներ բերենք։ Մի ժամանակ մենք Իտալիայից էլ ենք ստանում Տերցագո ֆիրման մեծա, ինչ ասեմ, էլի Լուսահոգի Լևոն Մամիկոնիչ Մակարյանը մի արտակարգ ինքը տնօրեն էր, բանի Նուրնուսի տնօրեն։ Նա Իտալիայից բերել էր տեխնոլոգիան։ Պարոն Դորոնց, դուք խոսում եք սովետական միության մասին։ Ինչ վատ բան է սովետական միությունը։ Չէ, վատ բան չի, բայց սովետական միությունը, մեր իշխանությունները անկախություն ստանալուց հետո առանց ինձ ու ձեզ հարցնելու, թե ինչպիսի հասարակարգում կպետք է մենք աշխատենք, ապրենք, իրանք որոշեցին, որ լավագույն հասարակարգը, որտեղ մենք պետք է ապրենք, կապիտալիզմի ամենավայրի տեսակն է, որ աշխարհում էլ ոչ մի երկրում գոյություն չունի, որովհետև բոլոր երկրներում պետությունը որոշակի սոցիալական պաշտպանության խնդիրներ է վերցնում իր վրա, որոշեցին, որ կապիտալիզմի այն ամենավատ տեսակը պիտի լինի Հայաստանում, պետք է անխելք ձևով, չմտածված ձևով սեպականաշնորհվի բոլոր գործարանները, գործարանները չպետք է աշխատեն, որովհետև որ սեպականաշնորհում կարողանան անել, որպեսզի կոլեկտիվները չսեպականաշնորեն այդ գործարանները, որպեսզի այդ տրադիցիաները չշարունակվեն, և այդ ամբողջ դավադրությունը երկար տարիների ընթացքում կատարվեց, դրա համար Հայաստանում հիմա կան շատ հարուստներ, շատ փոքր թվով և շատ-շատ աղքատներ, շատ մեծ թվով։ Իմիջիալոց այդ արևմտյան կապիտալիստների բանի մասին, որ խոսում են մեկ-մեկ ազատության բանի մասին, արդեն հատկապես վերջի ժամանակներից ինձ համար մի քիչ անհասկանալի է, ոչ մի անգլիացի կապիտալիստ, որը տնտեսական կապեր ունի Ռուսաստանի հետ և օգտակարել է իր համար, այսօր չի կարա Ռուսաստանի հետ կապերը պաշտպանի, որովհետև կա քաղաքականություն։ Այսինքն բոլոր երկրներում, այդ զարգացած կապիտալիստական երկրներում տնտեսությունը միշտ գտնվում է քաղաքական հարցերի բոլոր քաղաքական հարցերը ամբողջ աշխարհում այդպես է, որ միշտ գտնվում են տնտեսության ենթակայության տակ։ Եվ եթե հիմա քաղաքականությունն է թվում, թե առաջի է տեղում, առաջի է տեղում միշտ էլ տնտեսությունն է և կողարկված ձևով, բայց եթե տնտեսությունը լիներ, այսօր չէին կարապետություններին ասեն Ռուսաստանից գազ չառնեք, մրսեք, ամեն ինչ արեք, բայց գազ չառնեք, որովհետև այսօր դա մեզ ձեռնտու չի քաղաքական առումով, եկեք այդ ամեն ինչը մի հատ հաշվի առնենք, էլի մենք։ Ուրեմն դրա հիմքում ընկածը Ռուսաստանին տնտեսապես չոքացնելու իմաստը։ Ես տեսեք, ոչ թե ես եմ ասում, եմ քաղաքականությունը մեծ դեր է խաղում բոլոր բնակավարներում։ Բայց չունեմ ասելու, բայց շատ-շատ մարդիկ, շատ-շատ մեծեր, շատ-շատ հասկացող մարդիկ միշտ էլ ասում են, որ քաղաքականությունը դա տնտեսության շարունակությունն է։ Եվ եթե չեն կարողանում տնտեսապես լուծել խնդիրը, լուծում են քաղաքականապես։ Հիմա չկենտրոնանանք դրա վրա, փորձենք ամփոփել մեր այսօրվա հաղորդումը։ Ես ձեզ փոխարեն եմ ամփոփում ձեր համաձայնությամբ, որովհետև վերջ-վերջո դուք մանրամասնությունները ցույց եք տալիս, բայց դրա ընդհանրացումները չեք անում։ Հայաստանը հարուստ է ոչ մի տեղական հանքերի հսկայական քանակությամբ։ Ինքը կարող է այս հանքերը խելոք շահորձելուց պարագայում դառնա աշխարհի ամենահարուստ, ամենազարգացած, ամենահարուստ բնակչություն ունեցող երկրներից մեկը։ Դա չի արվում միայն այն պատճառով, որ Հայաստանի իշխանությունները որդեգրել են ազատ շուկայական, վայրի շուկայական տնտեսության գաղափարը, որը որ ամբողջ աշխարհում այլևս չի օգտագործվում, կապիտալիզմի այդ տեսակը այլևս գոյություն չունի աշխարհի որևէ երկրում, բոլոր երկրներում հասկացել են, որ նորմալը դա պետք է լինի կապիտալիզմի և սոցիալիզմի որոշակի ձևով խառնուրդը իրենց քաղաքականության մշակման համար, որոշ երկրներում տիրապետում է ավելի շատ սոցիալիզմը, ավելի քիչ կապիտալիզմ կա, ինչպես օրինակ նույն Չինաստանում, որոշ երկրներում ասենք ավելի շատ կապիտալիզմ է, սոցիալիզմն է մտած դրա մեջ, ինչպես ասենք օրինակ սկանդինավյան երկրներում, Եվրոպայում, Շվեյցարիայում, ես չգիտեմ, Ամերիկայի Միացյալ Նահանգներում,
Բայց բոլոր տեղերն էլ պետությունն է կառավարում երկիրը եւ տնտեսությունը, պետությունն է որոշում դրա զարգացման գլխավոր ուղղությունները, պետությունն է տալիս որոշակի դրամաշնորներ եւ արտոնյա վարկեր բիզնեսին, որպեսզի այս կամ այն ճյուղը զարգացնի կամ չզարգացնի, պետությունն է մտածում այս կամ այն արդյունաբերական ձեռնարկությունների ստեղծման մասին, որը պետք է տնտեսական շղթաները իրար հետ կապվեն, եւ պետությունն է, որ բիզնեսի համար այդ միջավայրն է ստեղծում, որ բիզնեսը կարողանա պետության համար եւ պետության քաղաքացիների համար ապրող մարդկանց գլխավոր ուրեմն ներդաշնակ զարգացման համար պայմաններ ստեղծի։ Մեզ մոտ ցավոք սրտի դա այդպես չէ։ Մեզ ներկայացնում են, որ մեր պետությունը աղքատ է, որ մենք փոքր ենք, մենք պակաս ռեսուրսներ ունենք, մենք նավթ ու գազ չունենք, եւ այլն եւ այլն տարբեր բանը հեքիաթներ են պատմում, թե ինչու ենք մենք այսպես թույլ, ինչու ենք այսքան աղքատ, ինչու չենք կարողանում կառավարել, եւ ընդ որում անընդհատ տարբեր միջավայրեր կան դրսի ազդեցությունների պատճառով, տարբեր երկրների մեր նկատմամբ եղած ճնշումների պատճառով եւ այլն, բայց մոռանում են ամենակարևորը, որ գլխավոր պատճառը, որ մենք աղքատ ենք, դա նաեւ որ մեր պետությունը շահագրգռված չի, որպեսզի մենք հարուստ լինենք, մեր պետությունը շահագրգռված չի, որ մեր օգտակար հանրությունները հարստացնեն մեր երկիրը։ Ինչ է նշանակում օգտակար հանրություն տալ, անվճար տալ այս կամ այն ձեռնարկությանը, ով որ զբաղվում է հանքի շահագործման, որպեսզի դա վաճառի, առանց պետությանը այդ սեփականությունը գնելու, ինչպես պարոն Դորուստը ներկայացնում։ Եթե իմես ինչպես օրենսգիրքն է ներկայացնում, այո, ինչպես օրենսգիրքն է ներկայացնում, հետևաբար մենք գործ ունենք համակարգված դավադրության հետ մեր երկրի հանդեպ, եւ ես կոչ եմ անում, որպեսզի մենք չհաշվենք այս ամբողջի հետ, մենք փորձենք լուծել այս խնդիրները։ Այդ լուծումները ներկայացնում է եւ պարոն Դորունցը իր պատկերացումներով, այդ կոնցերների ստեղծման, այդ նախարարությամբ ստեղծման, այդ օգտակար հանածոների խելամիտ օգտագործման, շղթաների կառուցման ձևով։ Դա բոլորը մենք կարող ենք անել, պարզապես մենք պիտի ուզենք դա անել, իսկ ուզելու համար մենք պիտի ստիպենք, որպեսզի մեր պետությունը զբաղվի մեր տնտեսությամբ, եւ մի բան ամենակարևորը, բիզնեսը դա տնտեսություն չի, բիզնեսը կարող է գործել տնտեսության, պետական տնտեսական մշակված քաղաքականության տակ։ Եթե որևէ բան չասեցի, խնդրեմ շարունակեք։ Ես չէ, ես գիտեք ինչ, իմանալ եմ ուզում ասեմ, ես այդ իմ այս երեկանքների մեջ էլ այդ բանը կա, ես ասել եմ, վերջիվերջո մեր պետությունը պետք է ունենա տնտեսական հայեցակարգ։ Հայեցակարգը ո՞րն է, նպատակի ընտրությունը, այդ նպատակին հասնելու համար նյութական, կադրային, մարդկային ռեսուրսներով ապահովելը և հետադարձ կապը, վերահսկողությունը։ Այդ հայեցակարգի համար ինձ թվում է մյուս կարևոր հարցը, գոյություն ունեն այսօր ասենք աշխարհագրական ատլասներ, բաներ, չէ՞, այդպես բան։ Ես կարծում եմ, որ պետք է ունենալ նաև տնտեսական ատլաս էլ։ Ինչը պետք է լինի Հայաստանի տնտեսության համար առաջնակարգ ճյուղերը, որը պետք է լինի։ Ես մտածում եմ, ասենք առաջնակարգ ճյուղերը տնտեսության մեջ պետք է լինեն այն ճյուղերը, որի հումքը դու ունես։ Ես որ մեկ-մեկ ասենք քիմիական արդյունաբերության բանի մասին խոսում են, ասում եմ, բան չունեմ ասելու, բայց ես այնքան կուզեի, որ մենք այսօր զբաղվեինք մեր շինանյութերի վերամշակման եւ այդ վերամշակումից ստացած, այսպես եւ այդ շինանյութերը օգտագործվել ոչ մետաղական օգտակար հանածոներ օգտագործել ոչ միայն որպես շինանյութ, այլ մեր գիտնականները զբաղվեին դրանից տանային այլ արտադրանք էլ։ Պարոն, ով է ասում քիմիական արդյունաբերության մասին, մեր պետությունը որևէ այդպեսի բան չի։ Չէ, միշտ նայրիտի մասին ասում են, ես ասում եմ, բան չունեմ, որ վերականգնել է պետք, ես բան չունեմ ասելու, բայց ես մտածում եմ, մեր պետությունը ուզենա նայրիտը վերականգնել, դա ավելի ամենահեշտ բանն է, որ հնարավոր է անել։ Ես մենք տարբեր հարցություններում ենք խոսում, պարոն Դորունց, խնդիրը հետևյալն է։ Ես հարցը ուղղակի տամ։ Մեր պետությունը ուզում է, որ մեր արդյունաբերությունը զարգանա, այո թե ոչ։ Պարոն Արտյոմ, ես ձեզ մի բան ասեմ, ես չեմ, տեսեք, ես ձեր հարցին սենց եմ պատասխանում, ես չեմ ուզում հավատամ,
չեմ մտածում, որ պետությունը չուզենա, որպեսզի արդյունաբերությունը զարգանա։ Չեմ, գիտեք ինչ, որովհետև դա ինչ-որ անտրամաբանական բան է, ոնց թե պետությունը չուզում, արդյունաբերությունը զարգանա։ Ես ասեմ ձեզ, ես այդ փաստաթուղթը չեմ կարդացել, անկեղծ ասած, Հայաստանի տնտեսական հայեցակարգի այդ փաստաթուղթը, բայց տարիներ ի վեր մեզ սովորացրել են, մեզ գլուխը լցրել են դրանով, որ Հայաստանը այնպիսի երկիր է, որ Հայաստանում պետք է զարգանա տուրիզմը, պետք է զարգանա մի փոքր գյուղատնտեսությունը, բայց արդյունաբերական բոլոր ձեռնարկությունները քանդվեցին և չեն աշխատում։ Ես ոչ մի բանին, նորից եմ ասում, պարոն Հովզյան, ես դեմ չեմ, որ տուրիզմը զարգանա, գյուղատնտեսության մասին չեմ խոսում, բայց գյուղատնտեսության մասին տեսեք, եկավ կապվեց, մենք ենց պտի անենք, որ գյուղատեսական հողատարածները, որոնք ես որ թափոնների տակ են, մաքրենք ձրանից, որ գյուղատեսությունը զարգանա։ Չէ, էլ ենք կարգադում, բայց մենք մշակնակ մեր գյուղատեսական հողերի, ընդհամենը երեւ մի 10%-ը։ Չէ, շարունակությունն էլ ես ձեզ ասեմ, էլի, գյուղատեսության համար ինչ ա պետք, որպես ոռոքում, չէ, որպես ջուրը ոռոքվի հողատարածները, պարարտանյութեր, այսօր մենք Հայաստանի Հանրապետություն ունենք հանքավայրեր, օրինակ Լոռի մարզում կա կալումական տուֆերի հանքավայր, որտեղից կարող են ստանալ կալումական պարարտանյութեր։ Ուրեմն ցեոլիտները, դա այսպես ասած էլի բանա, գյուղատնտեսության ամբողջ պիտանի բանա, մենք ունենք, պրոստը գիտեք ամբողջ հարցը հետևյալն է, էլի, որ պետքա մի քիչ նաեւ ավելի խորը ուշադրության, խորը բանդակ վերցնել արդյունաբերությունը, երբ նորից եմ կրկնում, մենք գիտնականները, տեսեք ինչ եմ ասում, մեր տնտեսագետները, գիտությունների ազգային ակադեմիան ունի տնտեսագիտության ինստիտուտ, գիտությունների ազգային ակադեմիան ունի երկրաբանության ինստիտուտ, այսինքն կան մասնագետներ, եւ եթե ձեզ ասեմ, որ վատ մասնագետներ չկան, լավ մասնագետներ կան, ես վերցրել եմ գիտությունների ակադեմիայից եւ գիտությունների ակադեմիայի տնտեսագիտության ինստիտուտից վերցրել եմ ազգային տնտեսության վերաբերյալ մի հատ հաստ գիրք եմ վերցրել, որտեղ լուրջ բաներ ա գրված։ Հիմա ամբողջ հարցը նրանում ա, ամբողջ հարցը նրանում, որ այս ամեն ինչը կառավարիչների սեղանի վրա դրված լինի, որովհետև մենք նորից եմ ասում, Հայաստանի Հանրապետությունը, ես չեմ ուզում ասեմ աղքատ չի, Հայաստանի Հանրապետության բնությունն էլ է լավը, ընդերքն էլ է հարուստ, ամեն ինչն էլ լավ է, ունենք խելացի մարդիկ, մասնագետներ ունենք, մեկ-մեկ ես ուրիշ երկրներից հայերին լսում եմ, ասենց մտածում եմ, ասում եմ, բալավ, ասենց մասնագետները ինչի չեն գալիս Հայաստան։ Ինչի չեն գալիս Հայաստան։ Դուք պատասխանեցիք ձեր հարցը։ Թող գան, էլի, թող գան Հայաստան։ Ինչու չեն գալիս։ Դե նշանակում է պետք է ինչ որ, ես որովհետև էլ ձեզ ասեմ, հարգելի պարոն Հարություն, ես ընդհանրապես սիրում եմ պատասխանել կամ զբաղվել այն հարցերով, որից որ ես մասնագետ եմ։ Այդ քաղաքականությունից ես հեռու մարդ եմ, ես չգիտեմ։ Շատ լավ, քաղաքականությունից հեռու մարդ եք, պարոն Դորունց, այդ դեպքում պատասխանեք իմ հարցին։ Դուք հսկայական գիտելիքներ ունեք լեռնային արդյունաբերության, հանքարդյունաբերության եւ այդպիսի հանքարդյունաբերության կառավարման մեջ։ Երբևէ որևէ պետական մարմին, երբևէ որևէ խորհուրդ կամ որևէ հարց տվել է այս կամ այն խնդիր լուծելու հետ կապված, ինչու դուք չեք օգտագործում որպես մասնագետ։ Դե հիմա ես ձեզ ասեմ, այդ շատ ինձ համար շատ ցավալի հարց տվեցիք, ես միշտ ասել եմ, ասել եմ, գիտեք ինչ կա, ես ինչ որ ամբիցիաներ չունեմ, ես պրոստ ուզում եմ, որ ես բնագավառում, որ ես բնագավառ, ես գիտեմ, համ գիտեմ տեսությունը, համ գիտեմ պրակտիկան, ես ուզում եմ օգտակար լինեմ իմ հայրենիքին, այդքան բան եմ ես իրանց ասել, ամբիցիաներ չունեմ, մեկ-մեկ էլ, որ ինձ միշտ գիտեք ինչն են իմ բանան, ինձ այսպես ասած պատասխաններնա, տարիքը չի համա պատասխանում, ասում եմ, լսեք, ասում եմ, ինձ մի բան ձեզ բացատրեք, էլ է, ինչ ա նշանակում, ոնց կարելի ա փաստաթղթային տարիք հիմք ընդունել եւ մարդուն չօգտագործել, չեմ ասում պաշտոն տալ, ես ուզում եմ ինձ օգտագործեք այս բնագավառում, ես պատրաստ եմ օգնել։ Ես ամբողջ ես ներեգություն, ես նույնիսկ 1000 ներեգություն, ես նույնիսկ գիտեք ինչ եմ արել, ես նույնիսկ բան եմ արել, իմ բանը, ուսումնասիրությունները, բաները ինչի բերեց, որ ես դիմեցի ինչի համար, որպեսզի կրթության գիտության նախարարությունը բուհերի, այն բուհերը, որոնք որ մասնագետներ են պատրաստում ոլորտի համար, երկրաբանության ֆակուլտետը եւ լեռնամետալուրգական ֆակուլտետը պոլիտեխնիկի, այս բուհերի ավարտական կուրսերում մտցնեն դասաժամեր կառավարման հետ կապված, որովհետեւ
մեր ոլորտը, ընդերքի ոլորտը կառավարվում է ընդդեմի օրենս գրքով, կառավարության որոշումներով։ Ես ասացի, նույնիսկ ուսումնական ծրագիրն եմ կազմել, ասացի, այս ուսումնական ծրագիրով ավարտական կուրսերում ուսանողներին մատուցենք այս ամեն ինչը, որ իրանք ավարտելուց բացի որպես մասնագետ, որ ասենք տեխնոլոգիական հարցեր բանը գիտեն, նաև տիրապետեն կառավարման հարցերին։ Այդ ուղարկել եմ կրթության նախարարությունը, ուղարկել եմ դեկանատել, ծրագիրն եմ ուղարկել եւ այդ նամակներն էլ եւ Պոլիտեխնիկ ինստիտուտն էլ։ Ուղարկեցի վերջում այն աշճանի, որ պարոնություն ասեմ ձեզ, ես նամակ գրեցի նույնիսկ վարչապետին։ Եվ ասեմ ձեզ, այ ես եթերով եմ ասում, վարչապետը այդ իմ նամակը ուղարկել էր կրթության նախարարություն, որ ես հարցը քննարկեմ։ Ես հարցը մի sense քննարկման մեջ է։ Ես նույնիսկ գնացել եմ պարալ։ Ինչքան ժամանակ է, երբ եք ուղարկել այդ նամակը։ Մի երկու ամիս կլինի։ Ահա։ Հուսանք, որ կքննարկեն եւ կգտնեն, որ մենք այդպիսի մասնագետների ուրեմն կարիք ունենք։ Մասնագետները կան։ Մասնագետներ կան, ես ձեզ ասեմ, ես խոսում եմ բուհերի ավարտական ուսանողներին այդ մասնագիտական դիտելիքները տալ, այդ տալ էլի կառավարման համար պետք է, կառավարման համար պետք է դա։ Շատ լավ, այնուամենայնիվ ես չգիտեմ դուք ինչպես, ես մնում եմ միայն իմ համոզման մեջ, որ Հայաստանում տնտեսական մեծ վերելք եւ արդյունաբերության զարգացում հնարավոր է միայն մի պարագայում, եթե դա ցանկանա Հայաստանի իշխանությունները, իսկ մենք 30 տարիների ընթացքում համայն դեպս դա չենք տեսել։ Ուսանք, որ այդ փոփոխությունը տեղի կունենա։ Ես նորից եթերով եմ ասում եմ, կառավարությանն եմ ասում, հարգելի կառավարություն, ես որպես ընդերքի ոլորտի մասնագետ պատրաստ եմ ծառայել Հայաստանի Հանրապետությանը, ամբիցիաների մասին ինչ տակ մենակ իմ մասնագիտությամբ ես գնամ աշխատեմ, որովհետև շատ բաներ կա, որը կարելի է ուղղել, եթե ձեզ ասեմ, դա կարելի է ուղղել։ Այո։ Շատ լավ, սրանով երևի այսօրվա հաղորդումը ավարտենք, հաղորդումը մի քիչ էմոցիոնալ ստացվեց, բայց երբ որ համադրում ես եղած փաստերը, հետևությունները ինքնին պաշարում են քեզ, եւ մենք, ես համայն դպս իմ կողմից ասեմ, որ մենք հույս ունենք այնուամենայնիվ, որ Հայաստանը կունենա այնպիսի կառավարություն, որի համար Հայաստանի տնտեսական զարգացումը արժեք կներկայացնի իրանց։ Ես ուրիշ բան չեմ պատկերացնում։ Շնորհակալություն պարոն Դուրունց, հետաքրքիր հաղորդման համար։ Գիտեք, ես շատ ներողություն ու բան ասեմ, ես վերջի 20-30 տարին, ինձ գիտեք, մի բանի բերեց էլի, մի եզրահանգման բերեց, ընդհանրապես պետական հարցերը, քաղաքական հարցերը քննարկելու բալի ժամանակ ամենաբանը խանգարող հանգամանքը զգացմունքներով մոտենալն է։ Պետք է զգացմունքները թողել մի կողմ, մոտենալ տրամաբանորեն։ Զգացմունքները խանգարում են։ Ես մի հատ պետական մարմինն է զգացմունքներով ղեկավարվելով մերժել։ Ես չէ զգաց, ես ես էլ ասեմ, մի հատ հետարքիր քաղաքագետ կա Գուշին, սա մի հատ գիրք ունի գրած, բանը քաղաքական վերլուծաբանների համար է գրել, մի շատ հետաքրքիր բան է գրել, ասելա գիտեք ինչ կա, քաղաքական վերլուծաբանները երբ որ վերլուծությամբ զբաղվում են, պետք է սիմպաթիա եւ անտիպաթիա չունենան ոչ մի հարցի վերաբերյալ, որպեսզի կարողանանք ճիշտ հարցը լուծել։ Այո, մենք պետք է հարցանագրենք միայն փաստերը, եւ մենք կարծում եմ դրանով է զբաղված ենք։ Շնորհակալություն ձեզ։ Շնորհակալություն ձեզ, շնորհակալություն։ Մեր սիրելի հեռուստադիտողներին մաղթենք ամենայն բարիք, խաղաղություն, առողջություն։ Հավատում ենք, որ վաղ թե ուշ մենք կունենանք այնպիսի կառավարություն, որ սրտացավոր են կմոտենա թե մեր տնտեսության զարգացմանը, թե մեր արդյունաբերության զարգացմանը, եւ որ ամենակարևորը, մեր օգտակար հանածոների օգտագործման երևույթներին։ Մնացեք բարև։